Այս տարի Հայաստանում բերքառատ տարի էին կանխատեսում գյուղատնտեսներն ու գործարարները։ Գյուղատնտեսության նախկին նախարար Աշոտ Հարությունյանի խոսքով 40%-ով տեղատարափ անձրևներն ու հեղեղները կրճատել են Հայաստանի բերքը։ Համապետական աղետի մասին է խոսքը։ Համապետական աղետը, բայց մարդիկ մնացել են հոգսերի խնդիրների հետ բացարձակ միայնակ։ Պտղատու այգիների սեփականատերերը կրկնակի վնաս են կրել։ Ծառերին մնացած բերքն ապրանքային տեսք չունի, վերամշակման գործարաններին պետք է հանձնեն 6-ից 700 դրամի փոխարեն վաճառելով մի քանի անգամ էժան։ Իսկ գետնին թափվածը անդառնալի կորուստն է, նշում է Հարությունյանը։ Բոլոր գյուղատնտեսության բնագավառի ապրողների ու սեփականատերերը ոչ ոք էլ այս տարի ապահովագրված չեն, որտեղ ապահովագրական ընկերությունները հրաժարվել են։ Առաջացած խնդիրները համակարգային մոտեցում են պահանջում, ինչը իսպառ բացակայում են, նշում են Բերբերյանն ու Հարությունյանը։ Առաջին կարկուտից հետո կառավարության 3 նիստ է եղել։ Ոչ մի նիստում տուժած բերքի եւ գյուղացու մասին ոչ մի խոսք չի եղել, նկատում է նախկին գյուղնախարարը։ Խնդիրն այստեղ ոչ միայն գյուղատնտեսության նախարարության բացակայությունն է, այլ ոլորտը կառավարելը, այսօր արդեն էկոնոմիկայի նախարարությունում։